Թեժ մարտերը Արցախյան ճակատում շարունակվում են, հարավում հայկական պաշտպանական գիծը ճեղքելու հակառակորդի համառ եւ անպտուղ փորձերից օգտվելով պաշտպանության բանակը հաջողություններ է գրանցել հյուսիսարևելյան ուղությամբ։ Այսօր հրապարակվել են տեսանյութեր ադրբեջանական բանակի կենսական կարևորության նավթամթերքի երկու պահեստների ոչնչացումից։ Դրանցից մեկի հետ օդ են բարձրացել նաեւ մոտոհրաձգային գումարտակի, հրետանային դիվիզիոնի եւ հատուկ նշանակության ջոկատի ամբողջական ուժեր։ Նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանը գրել է. նավթամթերքի բազայի կողքին զորանոց են պահում սրանք։ Զորանոցում ունեն մոտ 200 զոհ, ոչ մի գրամ սրանց համար իրենց զորքը արժեք չունի։ Պաշտպանության բանակը այսօր հրապարակել է հակառակորդի հետ մարտերում նահատակված 80 հայ զինծառայողների անունները։ Հայկական կողմը կոչով դիմել է Իրանին թույլ չտալ ադրբեջանական ուժերին հատել սահմանային Արաքս գետը, ճեպազրույցում հայտարարել է Արծրուն Հովհաննիսյանը։ Նրա խոսքով իրանական կողմից կա պատասխան եւ ոչ միայն քաղաքական հայտարարությունների տեսքով։ Բանն այն է, որ մարտերի ընթացքում թշնամին փորձել է ուժ կուտակել Արաքսի հովտում եւ անցնել հարձակման։ Հետախուզությունը ժամանակին բացահայտել է հակառակորդի գործողությունները եւ ճշգրիտ հրթիռային հարված է հասցվել։ Չեզոքացվել է լավ զինված 3 բրիգադ, ամբողջ խմբավորումը ոչնչացվել է։ Հակառակորդը տասնյակ դիակներ եւ մեծ թվով զրահամեքենաներ է թողել մարտի դաշտում, այդ թվում չվնասված։ Ադրբեջանական ստորաբաժանումները, զորամասերը, միավորումները հաճախակի օգտվում են այն հանգամանքից, որ սահմանի երկայնքով Արաքսը որպես սահման եւ գործողություններ իրականացնելիս միգուցե նահանջի կամ չգիտեմ խուսավորման ժամանակ փորձում են օգտվել Արաքսի սահմանից, ինչի առնչությամբ մենք կոչ արեցինք ուրեմն իրանական կողմին հետևել այս գործողություններին եւ թույլ չտալ գետը անցնել։ Հովհաննիսյանը հայտնել է, որ 3 ժամը 14-ի սահմանում պաշտպանության բանակի հատուկ նշանակության ստորաբաժանման եւ կամավորների ջոկատի ակտիվ մասնակցությամբ հյուսիսային ուղղությամբ կազմակերպվել է հակագրոհ եւ հետ է վերադարձվել Վարանգաթաղ բարձունքը։ Այստեղ հակառակորդը թողել է 6 դիակ։ Արդեն երեկոյան լավ լուր հայտնեց Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Պաշտպանության բանակի հերթական փայլուն ռազմագործողությամբ ոչ միայն ազատագրվել է կորցրած դիրքերից մեկը, այլև հնարավոր է դարձել փրկել մեր դիրքապահ 19 զինծառայողների կյանքը, ովքեր օրեր առաջ քաջաբար դիմագրավելով թշնամուն նահանջելու փոխարեն ստիպված թաքնվել էին մոտակա անտառում, սպասելով մեր զորքի հակահարձակման իրականացմանը։ Իդեպ այս օպերացիայի արդյունքում թշնամին ունեցել է զինտեխնիկայի մեծ կորուստներ, իսկ մարտադաշտում թողնելով ավելի քան 100 զոհ արագ նահանջել է։ Պաշտպանության նախարարությունը հրապարակել է թշնամական զորքերի ոչնչացման եւ փախուստի հերթական կադրերը։ Մեկ այլ տեսանյութում պաշտպանության բանակը ներկայացրել է հակառակորդի խոշոր կուտակման ոչնչացումը Ջաբրայիլ մտնելու փորձի ժամանակ։ Հակառակորդը փորձում էր զարգացնել հարձակումը, բայց գլխովին ջախջախվել է դուրս շպրտվել իր հարձակողական բնագծերից։ Իդեպ Իլհամ Ալիևը խոստովանել է, որ հասարակությունից թաքցնում է ռազմական կորուստների մասին տվյալները։ Այդ տեղեկատվությունը ներկայումս գաղտնի է, Ադրբեջանի հասարակությունը դրանց մասին կտեղեկացվի ռազմական գործողությունների ակտիվ փուլի ավարտից հետո, առաջին ալիքին տված հարցազրույցում ասել է Ալիևը։ О военных потерях можно говорить? Военные потери на сегодняшний день, информация, связанная с этим, является конфиденциальной. Об этом будет проинформирована азербайджанская общественность после окончания активной фазы боевых действий. Հինգշաբթի Ժնևում Լեռնային Ղարաբաղի հարցով բանակցություններ կանցկացվեն Ֆրանսիայի, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների կողմից ջանքերի շրջանակում։ Այս մասին հայտարարել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լեդրիանը։ Նա նշել է, որ երկուշաբթի հոկտեմբերի 12-ին էլ Մոսկվայում բանակցությունները կշարունակվեն եւ հույս է հայտնել, որ հնարավոր կլինի հասնել բանակցությունների վերսկսմանը։ Մամուլում տարածվող լուրերը, թե վաղը Ժնևում կայանալու է հանդիպում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների միջև չեն համապատասխանում իրականությանը։ Նման հանդիպում նախատեսված չէ, այս մասին էլ Facebook-ի էջում գրել է արտգործնախարարության խոսնակ Աննա Նաղդալյանը։ Հայաստանի սկզբունքային դիրքորոշումն է, որ չի կարող լինել այնպիսի իրավիճակ, որ մեկ ձեռքով բանակցություններ վարվեն, իսկ մյուս ձեռքով վարվեն ռազմական գործողություններ Արցախի եւ Հայաստանի դեմ։ Ներկա պահի հրամայականն է Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծված ռազմական լայնածավալ ագրեսիայի դադարեցումը, գրել է նա։
Բաքուն հայտարարել է, որ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հոկտեմբերի 8-ին աշխատանքային այցով կժամանի Ժնև։ Այցի նպատակն է հանդիպել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ եւ նրանց հայտնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցով Ադրբեջանի դիրքորոշումը, հայտնել է Ադրբեջանի արտգործնախարարը։ Ռուսաստանի եւ Հայաստանի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովն ու Զորաբ Մնացականյանը բանակցություններ կանցկացնեն հոկտեմբերի 12-ին Մոսկվայում։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ մշտական կապի մեջ է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի առնչությամբ։ Հիշեցնելով, որ Հայաստանը ՀԱՊԿ անդամ է, նա ասել է, որ Ռուսաստանը որոշակի պարտավորություններ ունի երկրի նկատմամբ։ Հայաստանի ղեկավարությունը ոչ մի հարց չունի Ռուսաստանի դաշնակցային պարտավորությունների կատարման որակի վերաբերյալ, ասել է նա Ռոսիա 24-ին։ Պուտինը Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցողը ողբերգություն է անվանել կրակը պետք է անհապաղ դադարեցվի, ասել է նա։ Լեռնային Ղարաբաղի սահման բերված գրոհայինները խորը մտահոգության առիթ են Ռուսաստանում, հայտարարել է Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա նշել է, որ տեղեկություն չունի Ռուսաստանի կողմից զինյալներին հնարավոր հակազդման մասին։ Հայկական հետախուզության տվյալներով Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը պայմանավորվածություն է ձեռք բերել Աֆղանստանի իսլամական կուսակցության առաջնորդ Գուլբեդին Հիքմեթիարի հետ Արցախի դեմ պատերազմում ահաբեկչական նոր խմբավորումների ներգրավման մասին։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վարամ Պողոսյանը։ Ըստ աղբյուրի վարձկան ահաբեկիչները առաջիկա օրերին կտեղափոխվեն Ադրբեջան, գրել է նա։ Վլադիմիր Պուտինը Իլհամ Ալիևի հետ հեռախոսազրույցում քննարկել է Լեռնային Ղարաբաղի շփման գծում արկա իրավիճակը։ Սա առնվազն պաշտոնապես հրապարակված Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների առաջին շփումն է տարածաշրջանում ռազմական գործողությունների սկզբից ի վեր։ Առիթը Պուտինի տարեդարձն էր, որը Ալիևը շտապել էր շնորհավորել։ Ալիևը շարունակում է հայտարարություններ անել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացին այլ երկրներ ներգրավելու անհրաժեշտության մասին, նկատի ունենալով Թուրքիային։ Կարգավորման պետք է զբաղվի ոչ միայն ԵԱՀԿ Մինսկի խումբը, այլ նաև այլ երկրներ, այսօր ասել է նա։ Այն երկրները, որոնք ընդունելի կլինեն ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Հայաստանի համար, չեմ բացառում, որ այդ երկրների կազմը կարող է տարբեր լինել, քան Մինսկի խմբի կազմն է այսօր, ասել է Ալիևը։ Գերմանիայի արտգործնախարար Հայկո Մաասն էլ ակնարկել է Թուրքիային բանակցային գործընթացին ներգրավելու հնարավորության մասին։ Նա մասնավորապես հայտարարել է, Թուրքիան ինքն է ասում, որ Մինսկի խումբը հակամարտության լուծման համար հաջողված ձևաչափ չէ։ Այդ մասին անձամբ ինձ ասել է իմ թուրք գործընկերը հեռախոսազրույցի ժամանակ։ Ուստի պետք է քննարկել, թե որ կողմերն են ներգրավված լինելու բանակցությունների մեջ եւ արդյոք հակամարտության կողմերին կարող ենք բերել բանակցությունների սեղանի շուրջ։ Այս պահին Մինսկի խմբի ձևաչափը չէ, որ քննարկվում է որպես բանակցությունների ձևաչափ։ Ավելի շատ մտածում ենք այն երկրների մասին, որոնք մեծ ազդեցություն ունեն հակամարտության կողմ հանդիսացող երկրներում, ասել է Մաասը։ Նա նաև կարծիք է հայտնել, որ Եվրամիությունը պետք է մեծացնի ճնշումը Ադրբեջանի վրա, եթե վերջինս շարունակի հրաժարվել բանակցություններին վերադառնալուց։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանը շարունակում է լուսանկարներ հրապարակել առաջնագիծն այսօր հերոսաբար պահող մեր տղաներից այս փոքրամարմին եւ մանկադեմք հսկան Դոխոյան Հարությունն է։ Նա մեր հերոսներից է, նախոցել է 5 տանկ, 1 հետևակի մարտական մեքենա եւ 1 տոս Facebook-յան իր էջում գրել է նա ու հրապարակել Դոխոյանի լուսանկարը։ Հայաստանում նոր կորոնավիրուսով վարակվելու 672 նոր դեպք է գրանցվել, վարակվածների ընդհանուր թիվը հասել է 53755-ի։ Մեկ օրում կորոնավիրուսի հետևանքով մահացել է 5 քաղաքացի, մահացած վարակակիրների ընդհանուր թիվը 1297 է։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը կմնա կալանքի տակ, վերաքննիչը մերժել է նրա խափանման միջոցի դեմ պաշտպանների բողոքը, պաշտպանները պատրաստվում են դիմել վճռաբեկ դատարան։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ աճել է ու կազմել 490 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 576, բրիտանական ֆունտինը 631, ռուսական ռուբլունը 6 դրամ 26 լումա։
Հոկտեմբերի 8-ին Հայաստանում սպասվում է առանց տեղումների եղանակ, Երևանում եւս տեղումներ չեն դիտվի, առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 5-ից 7, վաղը ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն։